Ասում է կա հարկ, կա մաքուր օդ, չկա հարկ, չկա մաքուր օդ։ 2024 թվականին աշխարհի ամենակեղտոտ օդ ունեցող քաղաքը համարվել է Հնդկաստանի մայրաքաղաքը։ Ինչ եք կարծում, այս տարի որը կճանաչվի։ Երևանը Փաշինյանի ու Ավինյանի օրոք այնպիսի քաղաք է դարձել, որի բնակիչը քիչ է մնում հակագազով ման գա։ Տեղացած անձրևը ոչ թե մաքրում է, այլ ցեխ է դարձնում։ Օդի աղտոտվածության մակարդակը նորմայից 6 անգամ ավել է։ Այո, կա հարկ, բայց կա մաքուր օդ։ Իսկ ինչու այս ամենը իրականում չկա։ Կա հարկ, կան պարտքեր ու չգիտենք դրանք ուր են գնում։ Այսօր կարդում եմ նախկին բարձրաստիճան պաշտոնյան չարաշահել է լիազորությունները, պետբյուջեից անհարկի հատկացվել է 360 միլիոն դրամ։ Քրեական գործ են հարուցել։ 360 միլիոն դրամը 1 միլիոն դոլարից մի քիչ պակաս է։ Իսկ ուր է քրեական գործը 6 միլիոն դոլար հատկացված չկայացած համերգի մասին։ Կա հարկ, Նիկոլ ջան, չկա համերգ, կա խապված հարկատու։ 6 միլիոն դոլարից ավելի փոշիացրել եք։ 60 միլիոն դոլար անիվով եք փոշիացրել, կա քրեական գործ, ուր են մեղադրյալները։ Կա խապված հարկատու, 60 միլիոն դոլարից ավելի փոշիացված գումար։